կայացավ գործադիր մարմնի նիստը եւ հայտարարություն տարածվեց։ Հայտարարությունը նորից ակտիվացրել է քաղաքական օրակարգի հարցադրումները իմպիչմենտի շուրջ։ Մի մասը իրատեսական է գնահատում, նույնիսկ անհապաղ կոչ են անում միավորվել իմպիչմենտի գործընթացի շուրջ, հաշվի առնելով մեր շուրջ ստեղծված իրավիճակը, տարածաշրջանի լարումը, որպեսզի նոր կորուստների չբախվենք։ Մյուս մասն էլ ասում են իրատեսական չի, ընտրություններից առաջ ինչ իմպիչմենտ եւ այլն։ Ձեր դիտարկումները այս տեսակետների առնչությամբ եւ այդ ձեր կոչից հետո ինչ արձագանքներ են եղել քաղաքական ուժերի կողմից։ Դեռևս արձագանքներ չկան, բայց ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր մշտապես փորձել են, հիմա էլ են փորձում իմպիչմենտը հակադրել ընտրություններին։ 10 անգամ ասել ենք, հիմա 11-րդ անգամ ասում։ Անկախ որևէ հանգամանքից, իմպիչմենտ լինի թե չլինի, ընտրություններ լինելու են։ Դրանք հերթական ընտրություններ են, որ կարող են հետաձգվել միայն ու միայն այն եզակի դեպքերից, այդ դեպքերին ես չանդրադառնամ, էլի։ Մեր որոշումը, մեր հայտարարությունը միասնության մասին է։ Մենք ասում ենք, որ իմպիչմենտը նաև ճգնաժամ հանգուցալուծելու գործիք է։ Եկեք փորձենք, իսկ եթե ասում են չի լինի, հիմա ինչ փորձենք եւ այլն, ու իրենք նմանվում են ամենայն հավանականությամբ այսօրվա Հայաստանի կառավարիչներին, ովքեր ասում են, դե մենք թույլ ենք Ադրբեջանը ինչ ուզում տանք։ Դե չեն ուզում, մենք մեր ուժերի սահմաններում փորձենք իրականացնել։ Պարոն նախագահ, այս համատեքստում եւս մեկ ճշգրտում, քանի որ դեռևս հայտնի չի